Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը մտադիր է այսօր դիմել կոնգրեսին խնդրելով 2020 թվականի ֆինանսական տարում լրացուցիչ 8 միլիարդ 600 միլիոն դոլար հատկացնել Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման համար։ Այս մասին հայտնում է Reuters գործակալությունը, վկայակոչելով 2 աղբյուր։ Այսպիսով Թրամփը ավելի քան 50%-ով ավելի շատ գումար է պահանջում, քան 2019 թվականի ֆինանսական բյուջեի շրջանակներում էր պահանջել, ինչն էլ իր հերթին 6 անգամ շատ է, քան կոնգրեսն է համաձայնել տրամադրել պատի կառուցման համար։ Սպիտակ տանազգային տնտեսական խորհրդի ղեկավար Լարի Քուդլոն Fox News Sunday-ի հետ զրույցում հաստատել է, որ նախագահ Թրամփը մտադիր է ֆինանսական խնդրանքով դիմել կոնգրեսին և հավելել, որ հավանաբար այդ ծախսերի պատճառով օրենսդիր մարմնում պատերազմ կլինի։ Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցումը նախագահ Դոնալդ Թրամփի նախընտրական գլխավոր խոստումներից մեկն է։ Տարեվերջին քննադատության տեղիք տված այդ ծրագիրն իրականացնելու համար Սպիտակ տան ղեկավարը դեմոկրատների կողմից վերահսկվող կոնգրեսից ավելի քան 5 միլիարդ դոլար էր պահանջում։ Շաբաթներ տևած բանակցություններից հետո օրենսդիր մարմինն ի վերջո համաձայնել է տրամադրել միայն այդ գումարի մի մասը՝ 1 միլիարդ 300 միլիոն դոլար, այն էլ սահմանի անվտանգության ամրապնդման նպատակով։ Ստանալով իր պահանջած գումարը, Թրամփը Մեքսիկայի հետ սահմանակից շրջաններում արտակարգ դրություն է հայտարարել, ինչն իրեն հնարավորություն է տալիս հարևան երկրի սահմանին պատի կառուցման համար անհրաժեշտ միլիարդները վերցնել կառավարության պահուստային ֆոնդերից, որոնք նախատեսված են ռազմական ծախսերի, բնական աղետների կամ դժբախտ պատահարների համար։ Թրամփի այդ փորձերն էլ, սակայն, կարող են ձախողվել, քանի որ Ամերիկայի 16 նահանգներ, այդ թվում Կալիֆոռնիան և Նյու Յորքը, դիմել են դատարան նախագահի հայտարարած արտակարգ դրությունն արգելափակելու պահանջով։ Հայցվորները պնդում են, որ նախագահն իրավունք չունի այլ նպատակների համար նախատեսված գումարները ներգրավել պատի կառուցման համար։